Նախքան նյութին անցնելը, կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Տեղի ունեցել գերիների հեռախոսազրույց հարազատների հետ, շտապ.նյուզը գրում է։ Արցախում տեղակայված ռուսական խաղապահ զորքերի հրամանատար Ռուստամ Մուրադովի ջանքերով այսօր Ադրբեջանում գտնվող հայ գերիները հեռախոսազրույց են ունեցել իրենց հարազատների հետ։ Այս մասին info.pt.am-ին հայտնել են գերիների հարազատները։ Ըստ նրանց, տղաները հավաստիացրել են, որ առողջական խնդիրներ չունեն։ Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոն Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին կոչ է արել զերծ մնալ կոշտ հայտարարություններից և աջակցել հաստատված փխրուն խաղաղությանը, շարժվելով դեպի տարածաշրջանում իրավիճակի վերջնական կարգավորման։ Այս մասին գրում է 10 գործակալությունը։ Հիմա գլխավորը զերծ մնալ ցանկացած կոշտ հայտարարություններից, աջակցել ձևավորված փխրուն, բայց և այնպես խաղաղությանը, և շարժվել դեպի վերջնական կարգավորում և լարվածության վերացում տարածաշրջանում, ասել է Մատվիենկոն Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրսոյանի հետ հանդիպման ժամանակ, որը տեղի ունեցել Սանկտ Պետերբուրգում ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի շրջանակում։ Դա անհրաժեշտ է ոչ միայն Հայաստանին, Ադրբեջանին, անհրաժեշտ է Ռուսաստանին, անհրաժեշտ է բոլոր տարածաշրջանային պետություններին, ավելացրել է նա։ Դաշնային խորհրդի նախագահը նշել է այն կարևոր դերակատարությունը, որն այժմ խաղում են ռուս խաղապահները։ Մեր խաղապահները ոչ միայն իրականացնում են իրենց առաքելությունը, այլ նաև աջակցություն են ցուցաբերում, ապավում փախստականների վերադարձի անվտանգությունը երկու կողմերից, աջակցում են ենթակառուցվածքների, ավերվածքների վերականգմանը և արձագանքում բոլոր խնդրանքներին, ասել է նա։ Գլխավորն այն է, որ արյունահեղությունը դադարեցված է, երկխոսությունը տեղափոխվել է խաղաղ քաղաքական դաշտ։ Սա առողջ բարականության հաղթանակն է։ Հիմա շատ կարևոր է շարունակել նույն երկխոսությունը, մնացած սուր խնդիրները քայլ առ քայլ հանելու համար, դրանք իհարկե գոյություն ունեն, ասել է նա։ Բացի այդ, Դաշնային խորհրդի նախագահ հանգծել է, որ օրակարգում է գերիների փոխանակման հարցը։ Ռուսաստանը հենց սկզբից ստանձնել է բոլորը բոլորի դիմաց փոխանակման սկզբունքը, գործընթացը շարունակվում է։ Եթե չեմ սխալվում, ավելի քան 50 հայ ռազմագերի է վերադարձել հայրենիք, նշել է Մատվիենկոն։